Աղվես ծրագրավորման միջավայրի ռոբոտաշինություն ցանկից ընտրում ենք ցուցադրել նաիրի շարժիչի ռամանները։ Ընտրելուց հետո ռահանգների դիրույթում շարժ մենյուի ցանկում ավելանում են նաիրի շարժիչի ռամանները։ Նաիրի շարժիչի ռամանները բաղկացած են 3 բաժիններից՝ միացնել նաիրին, DC շարժիչների ռամաններ և քայլային շարժիչի ռամաններ։ DC շարժիչների արագությունը կախված է իր վրա կիրառված լարումից և բեռից, իսկ քայլային շարժիչների արագությունը կախված չէ կիրառված բեռից և լարումից, այլ կախված է քայլերի հեռավորությունից։ Միացնել նաիրին ռամանը։ Միացնում է սալիկը։ Այս ռամանը հնարավորություն է տալիս միաժամանակ միացնել մեկից ավելի սալիկներ։ DC և քայլային շարժիչներն ունեն միացնել անջատել ռամանները։ Յուրաքանչյուր ռաման հնարավորություն է տալիս աշխատել այն սալիկի հետ, որի հետ ցանկանում ենք։ Շարժիչի ռաման օգտագործելուց առաջ պետք է միացնել, ավարտելուց անջատել։ Յուրաքանչյուր տիպի շարժիչի ծրագրում հնարավոր է օգտագործել 2 հատ։ Հզորություն ռամանով սահմանում ենք ընտրված սալիկի ընտրված շարժիչի հզորությունը։ Հզորության արժեքը ընտրում ենք 0-ից 256 միջակայքում։ Ուղղություն ռամանով կարող ենք ընտրված սալիկի ընտրված շարժիչին հաղորդել 3 ուղղություն՝ առաջ, հետ, շրջել։ Քայլային շարժիչները ունեն ևս 1 ռաման, որը աշխատում է միակայլ և մանրակայլ ռեժիմներով։ Մանրակայլ ռեժիմի դեպքում կունենանք շարժիչի ճշգրիտ աշխատանք։